Dos Prime Residence Երևանի նոր կենտրոնը նախ մեծագույն սիրով ուզում եմ գնահատել եւ շնորհակալություն հայտնել Հայաստան խмբակցությանը այս նախաձեռնության համար եւ նաեւ այսքան մասնակիցների ներկայությունը գնահատել մեغմասած մեր պետականության արխիվ ծառացած մարտահրավերներով մարդկանց համախմբումը ովքեր բնականաբար ունեն տարբեր գաղափարներ, տեսակետներ, սակայն ունեն մեկ ցավ եւ մեկ ուրախություն Հետևաբար ցանկանում եմ մի քանի առանցքային ուղերձերով իմ մտածումները բաժանել ձեզ հետ։ Առաջին։ Մենք սկսեցինք Տավուշն անուն հայերենիքի շարժումը, որը շատ շուտով վերանվանվեց Սրբազան Պայքար։ Այն հստակ դիտակցումով, որ Տավուշում սկսած անօրինական եւ ամոթալի գործընթացը չի համանափակում եւ սահմանափակելու միայն Տավուշյան տեղային նշանակությամբ եւ գործողությամբ այլայն շարունակական գործընթացը, որը վերաբերում է ամբողջ Հայաստանի հանրապետությանը, ոչ միայն հայրենահանձնման առումով, այլև փորձելով խարխլել մեր պետության ողջ իրավական հիմքերը ըսկսած տարածքային ամբողջականությունից, ինչպես սահմանադրության փոփոխություն եւ հրճակագրի շղթում, ինքնօտենական նկարագրի եւ պահանջատիրության մերժում։ Այո, այս փուլում մենք չհաջողեցինք, սակայն այս պայքարի ընթացքը շարունակվում է հակառակ բոլոր տեսակի մարդկային տկարությունների շահերի եւ խարդավանքների, որովհետեւ այս պայքարը այս համապատիվ ընթացքը ի վերջո կանգնեցնելու եւ մեր պետականությունը վերականգնելու մասինն է։ Այո, մենք այս պահին չհաջողեցին կանգնեցնելու իրանց ոսկեբար հատվածի հանձնման աղետը, սակայն կարծում եմ, որ գոնե այս ընթացքում հաջողեցինք ինչ որ իմաստով կանգնեցնել կամ հետաձգել այն ընթացքը, որը ապառնակում էր այսպես կոչված անկլավների հանձնումը նոր տարածքների զիջումները եւ հենց այս վերջին աշխատանքային կանոնակարգ կոչվածը, որը նախատեսվում էր ստորագրել Մայիս-Հունիս ամիսներին, ինչու՞ չէ նաեւ Ադրբեջանից պարտադրված համանադրական փոփոխությունների դավադիր ծրագիրը Երբ մենք շեշտում ենք, որ սա սահմանազատում եւ սահմանագծում չէ, այլ միակողմանի զիջում ապարտադրանքի ներքո, ոմանք չեն ցանկանում հասկանալ կամ չեն հասկանում։ Գործող կառավարությունը այս կանոնակարգի ներդրումով փաստեց մեր ասացածների իսկությունը։ Աշխարում չլսված եւ չտեսնված երբեւեջ չգրանցված երևույթ է։ Միա կողմանի զիջել տարածքները այդ ճանապարհին խապել եւ սպառնալ հանդրությանը տարածքներ զիջելուց հետո նոր մի այն կանոնակարգ ստորագրել այդ տարածքների սահմանազատման եւ սահմանագծման մասին այն է ամբողջությամբ հարմարացելով ճշնամու պահանջներին, պայմաններին եւ պարտադրանքին երկրորդ Այս կառավարության ռեկովարը ամբողջությամբ դիտակցում է, թե ինչպեսի արագությամբ եւ խորությամբ զախողել եւ զախողում մեր պետականությունը նրա հիմքերը եւ ինքնիշխանությունը։ Եվ այս պատճառով քաջ դիտակցելով իր հանցագիտ çapաբաժինը փորձում է հանցագիտ դարձնել իր շուրջը գտնվող բոլորին անխտիր։ Այլապես ինչու նոեմբերի 9-ի խայտարակ փաստաթուղթը դրան հաջորդած բոլոր փաստաթղթերն ու ստորագրությունները ներառյալ 2022 թվականին հոկտեմբերի 6-ին պրահյան աղետալի փաստաթուղթը որով ըստ էությության հանձնուվեց մեր արցախ աշխարհը չներկայացվեցին ոչ համանդրական դատարան եւ ոչ էլ ազգային ժողով Սակայն այս կանոնակարգ կոճվածը որն անգամ ինքը չի ստորագրել անցնում է այսպիսի ընդհացակարքով։ Մեկ նպատակով՝ հանցագից դարձնել բոլորին ինչպես ասացի, համանդրական դատարան, ազգային ժողով եւ նույնիսկ իր իսկ կուսակցությանն ու խմբակցությանն նա օճուրդի է հանել ոչ միայն մեր պետությունն ու կենսագրությունը մեզ բոլորիս այլև ի ռիսկ դիմակիցներին կարող է ասել որ ինձ չի ուզում քաղաքացիական պայմանագրի կուսակցության ոչ շարքային անդամների ճակատագիրը ոչ պատգամավորների եւ կառավարության անդամների մանր ու միջին կուսակցականների իշխանամերձ եւ իշխանամեջ տարբեր գործիչների եւ գործիքների ճակատագիրը ասելով որ դրանով թող մտահոգվեն հայաստանում հավատարմագրված դեսպանատներն ու քաղաքական ապաստան տվող տարբեր կառույցները սակայն կարող եմ ասել որ ինձ հուզում է քաղաքացիական պայմանագիր ընտրած վծը 180 հազար հայ մարդկանց ճակատին կպի կողմից դաժվող երկիրը հանձնողների պիտակավորուն ու մեղքը ինձ հուզում է մեր երկրում տեղ գտած արաբերկի իրական չափերն ու պատկերը որն անխուսափելի կերպով բացվելու է իր ողջ խորությամբ անբարոյականությամբ բոլոր ցավալներով եւ վայրագության աստիճաններով։ Ինչ զուզում է նայev թե քաղաքական անձը որքան եսակենտրոն ինքնասիրահարվածություն, բարոյական սնանկություն, քաղաքական ինքնապաշտություն եւ համար երեսպաշտություն պետք է ունենա, որ իր անձնական, քաղաքական, պատմական, բարոյական սնանկությունը, սնանկությունը չհասկանա, չընդունի Եվ կանգ առնելով այդ ամեն իր քաղաքական ճգոյությամբ ասացնելու փոխարեն այն շարունակաբար կներեք բարի համար լղոզի սեփական երկրի եւ ժողովրդի վրա մահ, դժբախտություն, կորուստ եւ կործանում սպառված ճակատագրեր, գողացված կենսագրություն, սնանկություն եւ պատվազրկում բերելով նույն այդ ժողովրդին քաղաքական առումով, հանրային առումով, ռազմական առումով, դիվանագիտական առումով, առաջնորդության առումով, քաղաքական բարոյականության առումով ամբողջությամ սնանք վարչապետ։ Ոհքիդ զղճալ չգիտի։ Բայց ոհքիտ էլ չկա որ զղճա։ Որովհետև դա էլ է սնանք։ Եվ այստեղ տեղին է հիշել Սաղմոսի խոսքերը։ Ինչու ես բարձenum ճարությամբ, ամբարտավան մարդ, մնայուն նախาทինք դառնալով ոստու համար։ Չարիքներս խորում, լեզուտ, սուր ածելու պես վիրավորում, եւ նենգություն ես անում։ Բարիկից ավելի ճարիկ ես ցիրում ժշմարտությունը խոսելուց ավելի ստացույցն է սիրում ես կորցանարար խոսքերը դու նենգավոր լեզու այստեղից այս, այս ամպիոնից որտեղից հատկապես վերջին շրջանին անընդհատ զրպարտել հայույեն հողորտացել եք Եվ ստել եք իմ եւ այս պայքարի մասնակիցների հասցեին եւ նկատմամբ դիմում եմ ձեզ քպ խմբակցության անդամներ Կշերքի նշարի մեկ կողմում իշխանությունից արփեցած ծեր վիճակնը որը Բացարի գերբով արտահայտեցի կnthամենը երկու օր առաջ, առաջ այս նույն վայրում։ Իսկ մյուս կողմում ձեր հուսամ դերևս մնացած պատիվը։ Արդյոք դիտակցում եք սա։ Եթե ոչ եւ կամ ձեզ որևէ այլ եղանակով պահում են գերության մեջ Ասում եմ շատ հստակ, վաղը ձեզ համար ուշը լինելու։ Ցավում եմ, եթե դիտակցում եք, բայց շարունակեք ماس կազմել մեր պետականության խորտակմանը։ Պատասխանատվության ժամը հասնելու է, եւ վստահեցնում եմ, որ այն հերո չ։ Ինչ են բացառում, որ սա կարող է լինել ձեր վերջին հնարավորությունը դադար տվեք ներողություն խնդրեք առաջին հերթին ձեր զավակների եւ ընտանիքի անդամների աչկերի մեջ նայելով եւ պետությունը կորցանողներից վերացեք պետությունը պաշտպանողների ես չեմ ուզում հավատալ որ անվերադարձ կործրել է խիղճը Եվ իշխանության փորձությունը հartifactId ձեր մեջ արկա սիրում սեր արսեփական ազգ հայրենիք պետություն սեր առաստված եւ առընտանիք 4 այս ամբյոնից խոնարումս եմ հայտնում մեր հայրենիքի համար իրենց կյանքը անցայած մեր նահատակերին նրանց ընտանիքներին ցանոկներին եւ զավակներին հարգանքս մեր բոլոր այն հայրենակիցներին ովքեր այս կամ այն պատճառաբանությամբ մեկ վարքյան անգամ չենք լքել պայքարի դաշտը քաջ գիտակցելով թե ի՞նչ ընդտածքի մեջը մեր համբուրելի երկիրը մեծ երախտագիտություն եւ սեր հատկապես նրանց ովքեր անհոգնաբեկ պայքարում են Այս բային խորապես դիտակցելով աղետի տարողությունը դիմում եմ նայ բոլոր նրանց ովքեր երկմտանկի եւ վախերի մեջ են հասկանալով հանդերձ ներկա իրավիճակի ողջ ողբերգականությունը սիրելիներ սեղանին մեր բոլորի համահավաք ճակատագիրն է մեկ կողմից կանգնեցնելով այս գահավիժող ընթացքը իսկ մյուս կողմից այն հաղթահարելու Եմ միասին մեր պետությունը վերականգնելու եւ կառուցելու մեծագույն պատիվը եւ ուրախությունը։ Եվ ես մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայնել այս նախաձեռնության համար։ Ես ուսալից եմ եւ աննահանջ հավատում եմ, որ մենք կարող ենք բռնցկվել, համախմբվել եւ վերջապես միասին ընդանալ դեպի հաղթության անկրբանը, որովհետեւ Մերից ձերն ու երազանքները ավելի մեծ են քան մեր սահմանապակ տվով կյանքի օրերը։ Աստված զորածնի բոլորից բարի ընդածք